Արաարատ, լեգենդար համը, նոր լույսի ներքո։ Լեգենդար համադրությունը, նոր իմաստավոր համ։ Լեգենդար կոնյակը, նոր ընթերցում։ Արաարատ, լեգենդար համի արտի մարմնավորումը։ Ճիշտ է իհարկե, կլիներ ապարտված իշխանության հražարականը։ Ամբողջությամբ, ամբողջությամբ եւ անմիջապես։ Որովհետեւ սա այն պատերազմը չէ եւ այն պարտությունը չէ, որ ասես կուրտխված գնացել են անոն հայրենիքի եւ ուժերը հավասար չեն եղել եւ պարտվել են։ Այդ դեպքում գուցե ինչ որ ձևով աջակցնեիր կամ պահեր չնաց ամեն դեպքում պարտության սիմվոլը ворցել պարտված լինի։ Պարտության սիմվոլը չի կարող առաջնորդի երկիր դեպի նոր հաղթանակներ։ Բայց այս պատերազմի դեպքում որտեղ կասկածներ ահาวուր են մուտք կողմերը ասեքոսներ նահավոր են չesիմանում ինչը ոնց է եղել ինչա կատարվել այս բոլորի արդյունքում խայտարակ արդեն ապարտություն գրած իշխանությունը մնա իշխանության սա ինձ թվում է շատ ված ցուցի չաներ ժողովուրդի մայր ված ցուցի եւ ինչպես դու ես ասում հա ժողովրդին կարող է ֆրկիմիային այն հանգամանքը որ անմիջապես ընտրություններ անել ո խոսել այդ մասին չէր կարելի, որտեվ դեռ շոկի մեջ ա։ Ну հաշվենք, որ շոկի մեջ ա։ Դրանով արդարացնենք իհարկե, հիմա շոկի մեջ ա, շոկի մեջ չի, վերջապես դիտակցությունը վերեն, ապտի կարողանա ուղիղ նայել։ ճշմարտությանը։ Դե անմիջապես հրաժարական տային եւ ինչպես եւ բանի ժամանակ Վազգեն Մանուկյանը հոժարակամ իր վիզը դեմեր արել դա բան չի մեծ ֆայլ չի տենց սենց վիճակում իշխանություն վերցնել։ Այդ մարտը մի տարի ուզում էր իր վիրուսերի վրա վերցնել։ Այդ մեծ պատասխանատվությունը։ Շնորհակալությամբ փոխարեն սկսեցին փնովել ինչ-որ բաներ ասել։ Մի տարի ժամանակա որ կառավարություն մի քիչ ուշքի գային, մի քիչ կտեսնեին ով ով է, ինչա։ Վերջապես պատերազմի հանգամանքները կը ողբզաբանվեր, թե ես ոնց է աղել էս պարտությունը, շուշին ադրուտը ոնց է աղել տենց։ Լիքը արծեր կան մուտ բաց արի մտես որ գնացին ընտրությունների եւ սա սրանք վատ ընտրություններ են այլ մենք կրակոցներ, թրուցիկներ, ինչի ասես գնում են իշխանությունը պահելու համար այս մարդիկ ամեն ինչի պատրաստ են ամեն ինչի բայց մի բան πάρχա որ այդ իշխանություն եթե պահեցին մեկը չեն կարողանալու պահեն որտեւ իրենք ունակ չեն մեքենա կամեք կամ ու նախի դուք ճունակներն եք չեք կարողանալ մի տարի հետո լինի կես տարի հետո լինի 3 ամիս հետո լինի այս ճկնաժամը խորանալու է աստված ոչ անի նոր ինչ-որ բաներ լինեն վերջապես յոգորտն իրան անվտանգ չիսկ ու եզարանում եմ մեր յոգորտի վրա ովքեր պատրաստեն Փաշինյանին զայնտալ հպականեն իրանց on vtankes kum pashpanvas ts'kum es yer. Ո՞նց կարաս քես պաշտպանված գազ երբ որ թշնամին իր կետից մտելա քո երկիրը նստելա։ Վիշապի նման նստելա քո ջրերի գլխին։ Ու դու քես հագիս ես զգում պաշտպանված ու էս իրավիճակի առաջնորդին դու պատրաստ ես նորից վերել քո գլխին առաջնորդ։ Անենց ամեն ինչ արված, որ կախյալները շատ են։ Էս իշխանություն։ Թույլ իշխանության աշխատա ոչնա դա։ Եթե դե դու չես կարողանում երկիր votes-ի անել, եթե չես կարող լուրջ խնդիրներ լուծել, դու սկսում ես մաններ, մաններ գراվել քո կողմը։ Սրան էս կերակրա տաշնես գցում, հավաքվում են ընդեղ։ Սրանց ենես գցում 1 կոպեկ, սրան 1 կոպեկ։ Նրանց մի քիչ 10% վարկես տալի, senz որ պաշտանենքես։ Եվ հնարավոր է որ այս դեպքում իա, իա պա ամբողջ այդ առնել մեջքի հետև ունենալով ու աշխատածնելով զինվորականների տանելով ընդրությունների շարքերով բնականաթե ու ընկում են ընտրելու այդ ամոչ բանի արդյունքում եւ պիտի ասեմ անպայման նաեւ մեր գեներալների թույլ գտնվելու արդյունքում շատ թույլ ովեր կա 40 օքով ինչ որ խոսք ASCII-ն ինչ որ բան ASCII-ն միտինգերում ժողովուրդն ավելի ողքեվորվեց եւ այդ ողքեվորության ամենաբարսեր ֆոնի վրա իրանք մեկ էլ հոփ Ձեր քաշեցին։ Ինչ հաջիվ, ինչ խնդիրա։ Թุลացելա ազգի ոգին թุลացելա։ Ես իմաստուն են հայ վերջին քերկը։ Մեկ էլ տեսար իսկապես գույություն ունի տենց բան եւ շահ իրենա աշխատելու, շահ ազգի աշխատելու։ Ասենք տեսանք մենք Հայաստան դաշինքի անհրաավակը, որտեղ մարդիկ իրենց կամքով էին եկել։ Եթե ցանկ հաթрақ հանրաավակը որտեղ ավտոբուսներ ունեն էին վերել։ Եվ առօրյա խոսակցությունների մեջ էլ է դੱਸ էլի, այն մարդիկ ովքեր անկեղծ ուզում են բայց իրենց երկիրը ոտի կանգնի։ Չեն գնումambassankների, ասեկոսների դարձ տեսում են, ո՞վ է պետություն, ո՞վ է չպետություն։ Աստեղ պետությունն է կանգնած դա բարձ երևում է հոտա գալի ուղակի պետության իսկ այնտեղ չես ասեմ չարը ճճի չա ինչ որ չար բաներով զբաղված ոնց որ երեխի հավաքածու լինի չար երեխի ինչ այնց որ գնան ինտրիգներ սարքեն սրտակ փորեն նրան վարկաբեկեն սրան զրպարտեն նրան ես իմ ինչ ասի ու ժողովրդի մի, մի մասը կա որ չի մտա 3 տարի է այս մարդկանց երազանքը երազանքը is մարդկանց վարկաբեկել, տանել բանտեր նստացնելնա ո՞ր մեկին կարողացան։ Եթե այդ աստիճան ամեն ինչին հավատում եք, էթե նստացնեին, չէ՞։ Չկա ուրեմն այտենց բան, ժողովուրդ։ Արքելակ տվի, հերքա էլ։ Միֆերի հետ էվի զընգնել։ Եթե սրանք վերարտադրվեն, կարելի է ինձ տվվում է խաչքաշել։ Խաչքաշել Հայաստանի ինքնիշխանության վրա, որպես ինքը հիմա հանել է Հայաստանը վաճարկի։ Հաստատ հանել է վաճարկի որ լավ չգիտի թե ով տեր կկանգնի որտեւ դեռ կան այնց ուժերը որ մտածում են ես ավելորդ բերը խնդրումները չվերցնենք մեր վրա հիմա ով որ իրանց քթողի իշխանության պատրաստ են նրանց տալ այդ երկիրը դրա կամեն ինչի պատրաստ են ես մի կտոր երկիրնա մնացի հանգիստ կտան ես չեմ կասկածն դրանում նայած ով կուզի առնել իրանց իշխանությունը պահպանելու բանով պայմանով Եվ կլնի Հայաստանն, հա, անունը Հայաստան կլնի, սրանը հիշանության տակ կամ մեկի իշխանության տակ կամ մյուսի իշխանության տակ։ Գոնե գոնենից մեկը լինի, որ ճապավոր եւ իսկապես դաշնակից եւ իսկապես ինչ որ քես օգտ վերող լինի, ոչ թե գնաց դառնաս Թուրքիայի վիլայետը, Թուրքարելմաներից քես խժռի։ Նրա համար քես խժռելը մեկից մեկ է։ Էլ չի տապի Անիմաստ է շտապելը, ինչի համել վարկաբեկ վյասի որ դրելա 0-ով, մրով, ոնց որ 15 տվին մի հատ այլ կոտորի, չէ։ Կոչտ ուժը թեթև գիրարեց, իրա համար թեթև, մեր համար թեթև չէ իհարկե։ Հիմա շատ հագիս կապիտալը կմցնի, քանի որ դու գրկա բացես եւ քես շրջապատող олиգարխներն էլ, որոնց դու հիմա անվանում ես ընդամենը եսի ինչ-ինչ олиգարխներն ական олиգարխ չեն, բայց սա Հայաստանը ու գիդի ովա олиգարխը։ 90-ականներից սկսած հավաքել էս կողքերը որոնք պատրաստ են պատրաստ են համալսարանները նույնիսկ վաճառելիս կովը առնելու ով չգիտի ովը առնելու ով փող կտա հիմա Երևանի կենտրոնում այդ առրելի շենքը առնի կամ ինչ որ հողեր առնի սահմանային ու պարզ չի որ турքն է առնելու հենց այնս փողը կցելու է հիմա քորաստեղ չէ՞լի քորաստեղ չի քխջրի մանրից դու էլ կգնաս կխջրվես չա դժվար աշխատանքով նորից երկիրը ոդքի կանեն հաստատ նախ վերականգնեն հարաբերությունները մեր միակ դաշնակցի հետ բայց տեցված բանը մեր միակ դա բայց այդ տենց է հիմա ուզում ես չես ուզում դա այնքան օբյեկտիվ իրականություն ա օբյեկտիվ ճշմարտություն ա եւ ուժերի հարաբերակցության մեջ դու դու դա միակ կարող ես ուրիշ ընտրություն չունես ուրիշ ընտրություն ասեցինք արդեն Թուրքիանը նորմալ հարաբերություններ պատվարժան հարաբերություններ ոչ թե այսպես սողունային քոշի գլիզելով նորմալ բանակը կվերականգնի այս իշխանություններին չի վստահելու ռուսաստանը փալասիպես կարապահի կարապահի փալասիպես որտեւ ինք չի, չի ուզում հայաստանը կործանի բայց փալասին ո՞նց են պահում մի քիչ ընդեից էլ կբռճոկեն մի քիչ իր համար արդեն մեկա որտեւ դու գնացել ես դրան տեսնելով ուկրաինան տեսնելով վրաստանը ճի է դոլոր դրա արդյունքն է Դու՞ ինչես նորից գնում մտնում դրատա գլուխդ մցնում։ Պարզի որ կործանելու ես եւ կործերիր։ Իստեղ պետություն ստեղծելու ազգային մարտիկ են ի վերջո, ազգային մարտիկ են։ Դոշ կտան, եղածը կփահեն, Ղարաբաղյան հարցը նորից կբերեն ասպարես բանակցությունների։ Ղարաբաղը այնց են չի դրվի, ոչ էլ Ռուսաստանն է ռուսաստան ուզում Ղարաբաղը տա։ Պարզապես սպասումա որ դու քայլանես, ախր դու քայլ չես անում, դու քո Awsumes 30% lçı hamar yes hochem gnalu paterasm. Ba sens martun ov kpahi? Ov kpahi? Du es geraguin voch barov kherov geraguin hramanatar. Yes kezem vstaeles yerkirə. Du asumes etam yergri hamar krakem? Baum hamar es krakelu ay aghber jan. E krakoch es thog gna? Thog gna urish gorzov zpagvi. Sa kho gorzə chi? Tes satanə es ekel es mer aryan mech meteles sa kharnumes irar չիտեսն ու ժողովրդի մի մասը չիտեսնում, աշկերը փակա, հիպնոզացված է։ Նրանք իսկապես ֆրկիչ են տեսնում, հասկանու՞մ եք։ Հազարամյակներով յերևի այդ քրիստոնեական բանն է, է սпасել են ֆրկիչ, ով գαλλիսա ասում են, բայ թեմ սա է ֆրկիչը։ Էդքան ուիր ընել կարելի, հա։ Ինքը Հիսուսը ասաց շատերը կան իմ անունից։ Հիմա ով եկավ պետք է հավատաց, ով որ երկու հատ ցիտատ ^{*} դերեց բանից սուր գրկից պետք է ասել, «Ա, եկել է» դե դու տանես ոչխարը մorteս ոտերի տակ։ Այսի ինչ феոդալական միջնադարյան վարքեր են, բարքեր են ու ինքն էլ դա, այտենց ընթանում է, այտենց ուրախությամբ չակուջն առը ձեռքը, ոչխարը ոտի տակ, չակուջը ձեռին, դու պատկերացնում ես այս վիճակը։ Կարանձավային մարդ, կարանձավային մարդ։ ու դա պիտի դառնա մեր առաջնորդը նորից-նորից ուզում է գա վերընտրվի։ Սրան լեգտիությունը, ցինիզմը ցաղման չունի։ Գիտես հուսիկ ջան, ինձ թվում է բանը Հայաստանն աշինքը ինքը հստակ ծրագիրը դրելա ու հենց այդ ծրագիրն է ծրագիրնա, ես ոչինչ ավելացնել չեմ կարող ես կարող եմ միայն միան ավելացնել որ այսքան ստից հետո այս 3 տարվա ստերիից հետո այսքան զարպարտությունների միֆերի ես թունավորման այս ամենից հետո մենք միայն ճշմարտությունը կփրկենք նոր իշխանությունն էլ բոլոր նրանք ովքեր հասարակության մեջ ինչ-որ բան են նշանակում Բոլորը պետք է մտնեն ճշմարտության ճանապարհ։ Պետք է ճշմարիտ ասվի։ Սա անում են, որովհետև սրան ճշմարիտ, սրան հակառակը է, սա սրան ճշմարիտն է, սա չխափեն ժողովրդին, ցավազերկելով բան դուս չի գա։ Սա կարող է ցավոտ լինի, բայց այսպես պետք է լինի, որտեվ ալկեր հնարավոր չի։ Եվ այսքան պետք է համբերվի, որ սենց լինի։ Որովհետև մնացալը մենք լսել ենք արդեն, այլևս հնարավոր չի էլ լսել։ սուտա սուտը մեզ արդեն կկործանի։ Տես արá սուտը ինչ վիճակի է բերել։ Աբ համա տարած թշնամությունա։ Ընտանիքներ են արդեն տրողված։ Սրան վերջը ոչ թե բախումներ են, այլ մορթոցիա։ Ու այս մարդը հաճույք է ստանում դրանից։ Ես ուրիշ բան ասել չեմ կարող, եթե հաճույք չստանար, իրեք տարվա մեջ կփորձեր սոսնձել, կփորձեր հաշտեցնել, չէ՞։ Որպես երկրի ռեկա բ ռեկավարն ինչի՞ է, մարդա, բոլորի ռեկավարն է, չէ՞։ Երբ լի շարունակում ես նույն պատմությունը, հիմա էլ 5 տարի ուզում ես վերընտրվես որ չակուժը ձեռիդ արդեն շարունակես էտ ամեն ինչը։ Դե կոտորի, կոտորեք իրար։ Եթե այսքան հայ խելքը ես ապշում եմ, էլի ես ինձ ժողովրդի միավոր այլևս չեմ համարի։ Ազգի հա, ժողովրդի չէ, արդեն էլ հնարավոր չի էլի։ Հնարավոր չի դե վերցել։ Ահա հիմա ես ինվերայեմ վերցնում։ 18-ին միամտորեն խափսել են։ Ես չեմ ընտրել։ Նիկոլին, <Nikoli> բայց մենք ենք խաբվել ենք։ Ես ինվերայլ եմ վերցում։ Բայց հիմա երբ որ դու ամեն ինչ գիտես, գնաս նորից խաբվես, ես ինձ դրանից հանում եմ։ Գնաց եյ, այդ պատասխան տվեք, ախպեր ջան, ինչ ասեմ։ Ես էլի իհարկե ինքը գնամ այդ նույն էսկալատորի մեջ են։ Բայց գոնե կիմանամ, որ ես ինքս չմակուրա, ես չեմ գնացել դրան։ Կարողացել եմ դիտակցյունը գոնե սարը ողել կամ ես չգինեմ։ Այսքան բորբոքված, այս բաները ասելուց հետո ես Իհարկե կարծում եմ, որ հնարավոր չի։ Հնարավոր չի, որ այս հազարամյակներից հետո, կորուսներից հետո, այս մի պլաստիկ դրախտային երկիրը ծերpեն կոկորցնեն։ Կարծում եմ, որ կստափվեն։ Գոնե այսօր կստափվեն։ Ծայրերի դեպքում միամից հետո կստափվեն, բայց կստափվեն։ Պարտադրիզ միամից հետո կորուսները շատ-շատ կլնեն արդեն։ Լավ կլինի այսօր ստափվեն։ Ու հաստատ մենք նորից կառուցենք։ Մենք ունենք երկիր կան քաղաքներ կան շենքեր կան ինստիտուտներ կան որոնք ամենքեր փորձում են կաննել բայց այնքան լավ են կառուցված իրենց այդ փնոված նախքինները այնքան լավ են պինդ են կառուցés որ ինչեվերջ կանเดլ չեն կարողանան դժվար է դժվար է դեր պահպանված են այ դրա վրա նորից կվարсаցվի էս ամեն ինչը ես հավատում եմ դրան